Երբ որ պաշտոնական պատվիրակություններ են գալիս երկիր, մեր պետությունը, մեր հարկերի աշվին միշտ այնց թանկարժեք նվերներ ա նրանց տրամադրում եւ անցած տարի պետք է Հայաստան գար Կանադայի վարշապետը, որը նաեւ շատ հայտնի ա իր այդ գույնզգույն գուլպաների համար, մտածին, որ պետք ա նրան հայկական արտադրության, հայկական դիզայնով գուլպան նվիրել։ Մենք մշակեցինք ճանաչելի դիզայն, հայկական արտադրողի հետ ստացանք թե գուլպան, թե դրա արդեն փաթեթավորումը։ Ստացվեց նենց, որ արդեն պաշտոնապես ու տենց մեծ հնչեղությամբ դա մեր վարչապետը փոխանցեց իրենց վարչապետին, հետո իրանք պայմանավորվեցին, որ պետք է հաջորդ օրը իրար հետ հակնեն, մի խոսքով արդեն մնացած պատմությունը բոլորը գիտեք։ Ստեղծվեց շատ մեծ պահանջարկ այդ գուլպաների եւ մենք որոշեցինք արտադրողի հետ համատեղ սահմանափակ քանակությամբ դա թողարկել, որպեսզի մարդիկ եւս կարողանան գնել, իրար նվիրել եւ այլն եւ այլն։ Մինչև հիմա հետաքրքրությունը չի նվազում, մինչև հիմա մարդիկ առնում են, նվիրում են։ Իսկ հիմա դա հենց այնքան երկար կպահպանվի, մինչև մի հատ նորմալ չանենք, իսկ դա ինձ թվում է շուտով կանենք արդեն։